Կիրակի երեկոյան 9-ին ավակ լեյտենանտ Արթուր Բորիսի Դավիդյանը նախնական տեղեկության վատ տեսանելիության պայմաններում մոլորվել է տեղանքում եւ հայտնվել է ադրբեջանական կողմում։ Նա մշտական տեղակայման վայրից դուրս է եկել առանց վերադաս հրամանատարության թույլտվության, նրա հետ կապը կորել է։ Սկսվել է որոնողափրկարարական աշխատանք, ռուսական կողմը միջնորդում է, որ հաստատվի ադրբեջանական կողմում զինծառայողի հայտնվելը։ Մինչև այս հուլիսի 14-ի Լուսադեմի Սև լճի հատվածում անհետ կորել էին երկու հայ զինծառայողներ, որոնց մասին մինչև օրս տեղեկություն չկա։ Նրանց հետ կապը կորել է Մարախուղի պայմաններում ամրացված զինվորական ավտոմեքենայով ծառայողական պարտականությունները կատարելու ընթացքում, որոնողափրկարարական աշխատանքները մոտ 40 օր է արդյունք չեն տվել։ Մինչև այդ հունիսի 8-ին Սև լճի հատվածում 25-ամյա պայմանագրային հայ զինծառայողը Մարախուղի պատճառով ապակողմ նորոշվել ու հայտնվել Ադրբեջանի զինված ուժերի վերահսկողության տակ գտնվող տարածքում։ Նրան թշնամին փորձում էր ներկայացնել դիվերսանտ, սակայն ռուսական կողմի միջնորդությամբ հաջորդ առավոտյան նրան վերադարձրեցին հայկական կողմին։ Մայիսից Թշնամու զինված ուժերը ներխուժել է Հայաստանի տարածք Սև լճի ու Գեղարքունիքի վերին շորժայի հատվածում։ Հայկական կողմը հայտարել է, որ նրանց դուրս են բերելու դիվանագիտական ճանապարհով, սակայն ներխուժումից 3 ամիս անց խնդիրը լուծված չէ։ Զորափարյան, ժամը լրատվական։